հանրապետության ուզում եմ անդրադառնալ նաև ամսի 25-ին միտինգում հնչած կոչերին։ Իհարկե քայլի ցերքում են, որ կապ ունեն այդ հանրահավաքի հետ։ Ամեն դեպքում ինչպես է գնահատում այդ կոչերը եւ արդյոք այդ ատելության խոսքը չսկսվեց հենց հեղափոխության օրերից եւ պատգամավորներին դագաղներ էին ուղարկում եւ այլն, արդյոք դա սրա շարունակականությունն է չի։ Ես ասեմ, որ հեղափոխության շրջանում գիտեք, սև պաստառները հայտնի, չգիտեմ, այդ դագաղները որևէ դեպքում մեր քաղաքական թիմի կողմից չի ողջունվել։ Այսինքն դա կապել մեզ հետ, որ մենք ընդհակառակը դատապարտել ենք նման մոտեցումները, այսինքն այդ, չգիտեմ, ատելության խոսք պարունակող որևէ տեսակի հայտարարություններ կամ գործողություններ երբևէ մեր քաղաքական թիմի մոտ կողմից աջակցություն չեն ստացել։ Ինչ վերաբերում է ամսի 25-ին, ես բուն հանրահավաքին կարող եմ ասել, որ յուրաքանչյուր քաղաքացի կարող է օգտվել ազատ հավաքներ անցկացնելու իր իրավունքից եւ խոսելու տարբեր թեմաներից, բայց չխոսելու մեր թիմի անունից։ Հետևաբար այստեղ ամբողջ խնդիրը եւ այդ թնջուկը կապված այդ հարցի հետ, նրանում էր արդյոք նրանք իրավունք ունեն խոսել մեր թիմի անունից, թե ոչ, եւ իրոք դուք կարծես թե շատ ակնհայտ ընդգծվում եք մյուս լրագրողներից, խնդրում եմ հարգեք, երբ ես խոսում եմ, ես կավարտեմ եւ շատ համբերատար լսում եմ բոլորի հարցերը, բայց կոնկրետ ձեր դեպքում պիտի եւս մեկ անգամ խնդրեմ, որ միջև վեր սպասեք, ես պատասխանեմ համբերատար, վերջում ձեր հարցը կտա։ Եվ ես ուզում եմ ասել կոնկրետ, որ այս համատեքստում արդեն իսկ հայտարարությունը արվել է, որ մեր քաղաքական թիմը տվյալ հանրահավաքի հետ որևէ առնչություն չունի։ Ինչ վերաբերում է ատելության խոսքին, անշուշտ մենք դատապարտում ենք որևէ տեսակի ատելության խոսք, լինի քաղաքական գործչի լեզվից, թե սովորական քաղաքացու։ Հարցս վերաբերում է ձերային հայտարարությունը, որ դուք նշել եք, որ կապ չունեք հանրահավաքի հետ։ Ինչու հանրահավաքից առաջ չալեք այդ հայտարարությունը, ինչու հանրահավաքը հեռացակվեց, քանի որ ասել եք, որ աջակցություն, եւ ինչու այդ մասին ավելի վաղ չասացիք եւ կոչ չարեցիք ձեր անունից հանդես չկա, որտեղ իսկ հայտարել են մարդիկ, որ ի աջակցություն Նիկոլ Փաշինյանի է եւ այլն եւ այլն։ Օրինակ ես ինքս հանրահավաքից հետո եմ իմացել, որ նման հանրահավաք պիտի լինի եւ կարծում եմ մեր կուսակցության մամուլի խոսնակին, որ հարցնեք, ամեն դեպքում կանրադառնալ է։ Ահա հայրապետի ընկերներից այդ երիտասարդը Ջիվանա կարծեմ, ով այս, հա, ով այսպես գլխավորում էր միտինգը, նա ակտիվ նաև մասնակցում էր 2018 թվականի դեկտեմբերի 9-ի իմ քայլին նախընտրական քարոզարշավին, հա, հատուկ տեխնացուների հետ շրջում էր, այսինքն կապ կա այդ երիտասարդ հետ ինչ-որ։ Տեսեք, դուք համ ասում եք 2018-ի դեկտեմբերին եվ ասում եք կապ կա, այսինքն կարող է կապ եղել է, ես հիմա նման ինֆորմացիա չունեմ եւ ես վստահ չեմ, որ հիմա Ջիվանը քաղաքացական պայմանագիր կուսակցության անդամ է, դրա համար ասում եմ, որ քանի որ ես ինքս շատ ինֆորմացված չեմ կուսակցության, հա, ովքեր են կուսակցության անդամ եւ ոչ, ես միայն կարող եմ պնդել եւ ասել եւ հղում կատարել մեր պաշտոնական հայտարարությանը, որ այդ հանրահավաքը որևէ առնչություն չի ունեցել թե իմ քայլը Դաշինքի եւ թե քաղաքացական պայմանագիր կուսակցության անհատներին, անգամ անկեղծ եմ ասում, ես իսկապես անկեղծորեն եմ ասում, չեմ ճանաչում դեմքով ձեր նշած մարդուն, հետևաբար պիտի երևի թե ձեր հարցը ուղեք կուսակցության համապատասխան պաշտոնյաներին։ Հանրապետության դաշնակցությունը հանրահավաք անցկացրեց, իշխանությանը դեղին քարտ ցույց տվեց, ինչպես նաև լրջանալու կոչեր անում։ Լրջանալու կարիք կա եւ ըստ էս ինչու է դաշնակցությունը անուրջ վերաբերվում։ Առանց մեկնաբանության։ Հանրապետյան, իսկ եթե 100,000 մարդիկ հավաքվեն ազատության հրապարակում, եթե անգամ 100,000 մարդիկ, որտեղ նաև սոցիալական ցանցերում այդ թեզն է շրջանառվում, որ դուք սпасել եք, տեսնեք ինչքան քաղաքացիներ են մասնակցում, եւ եթե օրինակ 25-ի հանրահավաքին, եթե շատ հավաքվեն, այսինքն 100,000-ավոր մարդիկ հավաքվեն, դուք կրկին կհերքեք կապ այդ հավաքի հետ։